Սիրելի բարեկամներ, հույն նշանավոր կոմպոզիտոր երգահան և հասարակական գործիչ Յանի Քրիսոմալիսը հանդես է եկել շատ կարևոր հայտարարությամբ և կոչով, դիմելով հայ ժողովրդին, ինչպես նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, որին վերջինս դիկտատոր է անվանել. Յանին խոսել է Հայաստանի մասին, անդրադարձել նրա խնդիրներին, իր անկեղծ ու ջերմ զգացմունքները հայտնել, ինչպես նաև սուր խոսքով, կոչով դիմել Ադրբեջանի ղեկավարին. Նշենք, որ Յանիս Քրիսոմալիսը ազգությամբ հույն երգահանը, իդեպ, մինչ իր աշխարհահռչակ դառնալը 14 տարեկան հասակում լողի ազատ ոճում սահմանները ռեկորդ ու երազում էր դառնալ օլիմպիական չեմպիոն, նույնիսկ չմտածելով երաժշտության մասին, բայց ճակատագիրը նրան այլ ճանապարհել պատրաստել եւ արգելի բարեկամներ Յանին շատ կարևոր եւ սուր խոսքով է հանդես եկել, որը հիստերիա է առաջացրել Ադրբեջանում, հայտնի աշխարհահռչակ երգիչը ասել է. Գիտեք, այսօր ցավոք սրտի ընդունված է Հայաստանի մասին խոսելիս տխրությամբ լցվել կամ անհանգստությամբ. Իհարկե ես այդ ամենը շատ լավ հասկանում եւ ըմբռնում եմ, բայց թույլ տվեք, որ ես մի փոքր այլ տեսանկյունից անդրադառնամ. Ինչպես նաև կուզենամ իմ խոսքում կոչով դիմել Ադրբեջանի դիկտատորին. Ես իսկապես զարմանում եմ բոլոր այն մարդկանց, այն այլազգիների վրա, ովքեր Հայաստանի հետ կապված որևէ տարածքային պահանջներ են ներկայացնում. Ախր դրա համար պետք է ընդամենը մի փոքր պատմություն ուսումնասիրել. Ինչպես կարող է Ադրբեջանը խոսել Արցախի մասին, որտեղ որ անձամբ գտնվել եմ և մեծ բավականություն եմ ստացել, այն դեպքում, երբ Արցախը կամ առհասարակ Հայաստանը հազարավոր տարիներ մեծ է նույն այդ Ադրբեջանից. Գիտեք, ես սովորություն չունեմ խոսելու պատմության մասին, բայց երբ ստիպում են, ինքս իմ հերթին ստիպված եմ լինում անդրադառնալ նմանատիպ աբսուրդներին. Տեղի եկեք, որ ես համերգային ծրագրով ժամանակին եղել եմ Հայաստանում ու պետք է ասեմ, որ իսկապես մեծ բավականություն եմ ստացել այդ ժողովրդից. Ես ունեմ նաև ընկերներ, ինչպես նաև իմ խմբում կան բազմաթիվ հայեր, ովքեր իրենց տաղանդով գեղեցկացնում և էլ ավելի պրոֆեսիոնալ են դարձնում մեր աշխատանքը. Հայաստանում ես տարբեր վայրեր եմ այցելել, տեսել եկեղեցիներ, առնչվել եմ պատմության հին ու նոր հուշարձանների հետ և գտնվելով Հայաստանում, հասկանում ես, որ դու իսկապես հազարավոր տարիների խորքում ես. Լինելով ազգության հույն, շատ լավ եմ հասկանում հայերին, ես շատ լավ տիրապետում եմ պատմությանը. Այս պահին չեմ ցանկանում այլ ավելի ծանր թեմաների մասին խոսել, այլ հատուկ կոչով եմ դիմում Ադրբեջանի դիկտատորին, լսեք ինձ, պարոն Ալիև. Որքան որ ես տեղյակ եմ, դուք բարձրագույն կրթություն ունեք. Գոնե լինելով նախագահի որդի, պետք է ինչ-որ գրքեր կարդացած լինեիք. Դե ասեք խնդրեմ, այդ որ գրքում եք դուք հանդիպել այնպիսի տեղեկության, որտեղ Ղարաբաղը նշված էր որպես Ադրբեջանի պատմական մաս. Չեք կարծում արդյոք, որ Ադրբեջան և պատմական բառերը իրար հետ հակասություն են կազմում? Ես ամենևին ոչինչ չունեմ Ադրբեջանի ժողովրդի դեմ. Իսկապես ես հարգում և գնահատում եմ բոլոր ժողովուրդներին էլ, բոլոր ազգերին էլ. Խոսքս ուղված է բացառապես ձեզ. Միթե դուք չգիտեք, որ Հայաստանը այն պատմական ու հազվագյուտ վայրերից մեկն է, որտեղ որ սկիզբ է առել առասարակ աշխարհը, մարդկությունը,
ու ես իսկապես զարմանում եմ, թե ինչպես եք դուք, անկախ ամեն ինչից, նման տարօրինակ հայտարարություններով հանդես գալիս. Ես շատ քաղաքականությամբ չեմ զբաղվում, բայց իմ հայ ընկերներ ինձ ասել են, որ դուք նույնիսկ Հայաստանի Հանրապետության տարածքներից եք համարում ձերը. Գիտեք, ձեր ցանկությանը որ թողնենք, թերևս կասեք, որ Հունաստանն էլ է ձերը, և առհասարակ նման ղեկավարները ապագա չունեն։ Այժմիական ժամանակավոր հաղթանակները ձեզ շատ վեր են բարձրացրել, բայց ուշադիր եղեք, քանզի ընկնելը նույն կերպ շատ ավելի ցավոտ է լինելու։ Իսկ իմ սիրելի հայ ժողովրդին կցանկանամ իսկապես ամուր կամք, հավատ, որ պատմական արդարությունը ի վերջո անպայմանորեն վերադառնալու է։ Սիրում և ոգևորվում եմ ձեզանով, ձեր տաղանդով, ասել է նշանավոր երգահան Յանին։ Բարեկամներ, ինչպես արդեն նշեցինք, մինչև երգին երաժշտությանը հանդիպելը ծանոթ լինելը պրոֆեսիոնալ մակարդակով, Յանի Քրիսոմալիսը իսկապես պատանի հասակում լողի ազատ ոճում սահմանել է ռեկորդ ու գրանցվել Գինեսի ռեկորդների գրքում։ Այդ ժամանակ նա երազում էր դառնալ օլիմպիական չեմպիոն, նույնիսկ չմտածելով անգամ երաժշտության մասին։ 18 տարեկան հասակում նա մեկնում է ԱՄՆ, Մինեսոտայի համալսարանում սովորելու։ Ուսանողական տարիներին ծանոթանում է մի ռոք խմբի հետ և տարվում երաժշտությամբ։ Ավարտելով համալսարանական ուսումը, ստացել է հոգեբանի բակալավրի աստիճան, մնում է խմբում որպես դաշնակահար։ Լինելով ինքնուս երաժիշտ, չի կարողանում կարդալ և գրել նոտաները։ Այդ իսկ պատճառով ստեղծում է նոտանորի և ռիթմի սեփական մեթոդը, որի միջոցով էլ անթերի ստեղծագործում է և կատարում իր երաժշտությունը։ Նա փնտրտուքների մեջ էր և ցանկանում էր գտնել իր ոճը, անընդհատ փորձեր էր կատարում նվագելով ռոք և ջազ։ Դար ժամանակ անց հաջողությամբ գործիքավորում է իր ստեղծագործությունները, երբեմն էլ ոչնչից ստանում է գեղեցիկ երաժշտություն։ Բավականին կարճ ժամանակ է պահանջվում մարդկանցից հասկանալու համար, որ նա իսկապես փայլուն կոմպոզիտոր է և պրոդյուսեր։ Ավելենք նաև, որ հույն աշխարհահռչակ ստեղնաշարահար և երգահանը տարիներ առաջ մեծ համերգային ծրագրով ժամանել էր Հայաստան, որտեղ արժանացել էր ջերմ ընդունելության։ Շնորհակալություն հայտնենք նրան։